Ողջույն, բարեկամներ։ Ձեզ հետ My Culinary Versions խոհարարական ալիքն է, եւ այսօր մենք ձեզ ներկայացնելու ենք իտալական ուտեստ ռիզոտտո։ Ինչպես ենք պատրաստելու եւ ինչ բաղադրիչներ են հարկավոր։ Դուք բաժանորդագրվեք մեր ալիքին, հավանեք մեր էջը եւ ես կներկայացնեմ բաղադրիչները։ Ուրեմն հարկավոր է մեկ բաժակ կլոր բրինձ, կոչվում է արբորիո բրինձ, հավի միս, 100 գրամ սունկ, մեկ գազար, 1 լիտր հավի արգանակ, մեկ պճեղ սխտոր, մեկ շագանակագույն սոխ, մեկ քառորդ բաժակ պարմեզան պանիր, մեկ ճաշի գդալ կարագ, մատուցելու համար ձիթապտղի յուղ, աղ և սև պղպեղ։ Հիմա ներկայացնեմ ինչպես ենք պատրաստում։ Նախ հավի միսը եփում ենք, հանում ենք արգանակը քամում, մանր կտրատում ենք սոխը, սխտորը, գազարը, սունկը, հավի միսը և տապակում մինչև ոսկեգունելը։ Այնուհետև ավելացնում ենք այդ մասսային տապակված բրինձը։ Բրինձը պետք է մեկից երկու րոպե տապակվի, դրանից հետո ավելացնում են իտալացիները սպիտակ գինի։ Եթե չկա, չենք ավելացնում, բայց իրենք սպիտակ գինով են պատրաստում։ Միասին տապակում ենք գինու հետ միասին մեկ-երկու րոպե կրկին, մինչև գինին ամբողջությամբ ներծծվի բրինձի մեջ, այնուհետև ավելացնում ենք հավի արգանակը, բայց միանգամից ամբողջությամբ չենք ավելացնում, քիչ-քիչ, մեկ շերեփի չափով, մեկ շերեփ լցնում ենք, խառնում, եփվում է, այնուհետև հաջորդը, և այս գործողությունը կրկնում ենք այնքան, մինչև արգանակը վերջանա և բրինձը եփվի։ Եփվելուց հետո վերցնում ենք կրակից, ավելացնում ենք կարագ և պարմեզան պանիր։ Շատ համեղ ուտեստ է, պատրաստեք և համոզվեք։ Այսօրվա համար այսքանը, կհանդիպենք, ցտեսություն։